Եթե ասիական խոհանոցի սիրահար ես, ապա մնա այստեղ, վարունգով կիմչի ենք պատրաստելու։ Վերցրել եմ երկու վարունգ փորձնականի համար, այսինքն կյանքում չէի պատրաստել դեռ սրանից։ Կարող ենք մաքրել, կարող ենք և չմաքրել։ Կտրատում ենք վիդեոյում ցույց տրված եղանակով, իսկ վերջում կկարողանաք համոզվել, թե ինչքան համեղ էր ստացվել։ Կտրատելուց հետո լցնում ենք տարայի մեջ, ավելացնում ենք 1 ճաշի գդալ աղ և լավ խառնում ենք։ Խառնելուց հետո թողնում ենք 15-ից 20 րոպե։ Այնուհետև վարունգը լավ լվանում ենք և չորացնում ենք։ Սոուսի համար վերցնում ենք 2 պճեղ սխտոր, 1 ճաշի գդալ շաքարավազ, կես ճաշի գդալ պապրիկա, 2 ճաշի գդալ սոյայի սոուս, 1 ճաշի գդալ քացախ և 1 ճաշի գդալ քունջութ։ Սոուսը շատ լավ խառնում ենք։ Ես հարմար տարա չգտա, ավելի լավ կլինի փակվող տարա վերցնեք, որ այսպես թափահարեք։ Տեսքը ահավոր էր, դրա համար տեղափոխում եմ այլ ափսեի մեջ։ Շատ, շատ համեղ էր ու իրոք կախվածություն է առաջացնում, որ մի հատ ուտում ես, ուզում ես անընդհատ երկրորդն ու երրորդն էլ ուտես։